հայրենակիցներ, ամփոփելով այսօրվա մեր հանրահավաքը, Արցախի ժողովրդի կարիքների ապահովման նախաձեռնությունը ձեզ է ներկայացնում հանրահավաքի միասնական հայտարարություն պահանջը, որը մշակվել է հանրային լայն քննարկումների արդյունքում եւ մարտի 6-ի հայտարարության զգալիորեն մշակված տարբերակն է։ Ուստի այսուհետ այս նոր հայտարարությունը պետք է համարել մեր հավաքական ու միասնական դիրքորոշումը։ Հանրահավաքի միասնական հայտարարություն Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության եւ կարիքների ապահովման վերաբերյալ, խստագույնս դատապարտելով Ադրբեջանի բռնապետական ռեժիմի ցեղասպան քաղաքականությունը, որի հետևանքով 2020-2023 թվականներին Արցախի բնիկ հայ ժողովուրդը ենթարկվել է ամբողջական եւ բռնի տեղահանման ու հայրենազրկման, ընդգծելով, որ այդ ցեղասպանությունը տեղի է ունեցել միջազգային հանրության ցեղասպանությունները կանխելու եւ ժողովուրդներին պաշտպանելու պատասխանատվության բացարձակ զախողման ու անգործության պայմաններում, շեշտադրելով, որ նույն ցեղասպանական քաղաքականության հարուցած գոյապանական վտանգների եւ միջազգային պաշտպանության մեխանիզմների պատշաճ չկիրառման պատճառով Արցախի ժողովուրդը դեռևս ի վիճակի չէ վերադառնալ սեփական հայրենիք Արցախի Հանրապետություն, որը ինքնորոշված իրավունքի իրացման հիման վրա կայացել է Ադրբեջանին չպատկանող տարածքներում, կարևորելով, որ Արցախի ժողովրդի մոտ առկա է կամք հավաքական կերպով վերադառնալու եւ անվտանգ, արժանապատիվ ու ինքնիշխան պայմաններում ապրելու Արցախում, բարձր գնահատելով Հայաստանի ու Սփյուռքի մեր հայրենակիցների ցուցաբերած համապարփակ աջակցությունը եւ արձանագրելով Հայաստանի կառավարության կողմից հաստատված ծրագրերի կարեւորությունը, չնայած բազմաթիվ խնդիրների ու կարիքների շարունակական արկայությանն առայսօր, ուսումնասիրելով Հայաստանի Հանրապետության կառավարությունում քննարկվող Արցախից բռնի տեղահանված անձանց բնակարաններով ապահովման եւ այլ ծրագրերի հիմնական սկզբունքների վերաբերյալ պաշտոնական հայտարարությունները, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունը տարբեր ներպետական ու միջպետական ակտերով ու պաշտոնական հայտարարություններով տասնամյակներ շարունակ քաղաքական, իրավական, անվտանգային ու սոցիալ-տնտեսական պատասխանատվություն է ստանձնել Արցախի ժողովրդի հանդեպ, որն էլ ճանաչվել է միջազգային հանրության տարբեր ձևաչափերում, հիմք ընդունելով, որ Հայաստանի Հանրապետությունը օրենսդրությամբ սահմանված կարգով Հայաստանը պարտավորվում է բռնի տեղահանված անձանց ապահովել կացարանով մինչև հարցի վերջնական կարգավորումը, կարևորելով Հայաստանի մեր կարիքավոր հայրենակիցների սոցիալական հիմնախնդիրների լուծումը, նույնպես միևնույն ժամանակ ընդգծելով Արցախի ժողովրդի կարիքների ու կարգավիճակի դրանց պատճառների, այդ կարիքների բավարարման ֆինանսավորման աղբյուրների եւ Հայաստանի Հանրապետության ստանձնած պարտավորությունների առանձնահատկությունների գիտակցման անհրաժեշտությունը, արտացոլելով Արցախի ժողովրդի լայն շրջանակների ու Արցախի Հանրապետության պետական մարմինների հետ ունեցած քննարկումների արդյունքում վերանված խնդիրներն ու առաջարկությունները, Արցախի ժողովրդի կարիքների ապահովման նախաձեռնության կողմից 2024 թվականի մարտի 20-ին
կազմակերպած հանրահավաքի մասնակիցներս ամրագրում ենք մեր դիրքորոշումներն ու առաջարկները Արցախի ժողովրդի հավաքական իրավունքների պաշտպանության ու հրատապ կարիքների ապահովման վերաբերյալ։ Առաջին, Հայաստանի Հանրապետությունից և միջազգային հանրության բոլոր անդամներից պահանջում ենք ապահովել արդյունավետ միջազգային պաշտպանության մեխանիզմներ Արցախի ժողովրդի վերադարձի հավաքական իրավունքի իրացման և պատմական հայրենիքում անվտանգ արժանապատիվ ու ինքնիշխան պայմաններում կյանքի ապահովման համար։ ՄԱԿ-ի արդարության միջազգային դատարանի 2021 թվականի դեկտեմբերի 7-ի ու 2023 թվականի նոյեմբերի 17-ի որոշումների և մի շարք այլ միջազգային փաստաթղթերի համաձայն երաշխավորել Արցախում մեր հոգևոր մշակութային ժառանգության, հանրային ու մասնավոր սեփականության պաշտպանությունը ադրբեջանական օկուպացիոն միջամտություններից։ Կոչ ենք անում Հայաստանի Հանրապետության կառավարությանը զերծ մնալ միջազգային ատյաններում Ադրբեջանի դեմ ներկայացված միջպետական գանգատներից հրաժարվելու մտադրություններից ու գործողություններից, լրացույց շապով հարվածի տակ չդնելու Արցախի ժողովրդի հավաքական ու անհատական իրավունքների պաշտպանության և միջազգային արդարության ապահովման տեսանելի հեռանկարները։ Չորրորդ կետը, ակտիվ ու գործնական քայլեր ձեռնարկել միջազգային հանրությունից ու Սփյուռքից համապատասխան միջոցներ ներգրավելու ուղղությամբ լուծելու Արցախի բռնի տեղահանված ժողովրդի միջանկյալ մարդասիրական հիմնախնդիրները, նախքան հավաքական վերադարձի ապահովումը։ Հինգերորդ, ապահովել, որ բոլոր մարդասիրական բնույթի ծրագրերը մի կողմից բավարարեն Արցախի բռնի տեղահանված ժողովրդի կարիքները, իսկ մյուս կողմից նպաստեն նրա արտագաղթի կանխմանը, միասնականության ապահովմանն ու ինքնության պահպանմանը, սպասարկելով հավաքական վերադարձի տեսլականին հասնելու ջանքերին։ Վեցերորդ, Հայաստանի Հանրապետությունում ապահովել պայմաններ Արցախի ժողովրդի հավաքական ինքնության պահպանման ու իրավունքների պաշտպանության համար։ Ըստ այդմ առաջիկա բնակարանային ծրագիրն իրականացնելով արցախյան համայնքների պահպանման սկզբունքով։ Յոթերորդ, բնակարանային կարիքների ապահովման ծրագրում առաջնահերթություն տալ սոցիալական և մատչելի բնակֆոնդի արագ ձևավորմանը, սեղմ ժամկետում ապահովելով պետական լայնածավալ աջակցություն կառուցապատման աշխատանքներին։ Ութերորդ, երկրորդային շուկայից բնակարան ձեռք բերելու համար սահմանել իրականությանը համապատասխանող գումարի չափ, հիմք ընդունելով առկա շուկայական գներն ու սպասվող միտումները։ Հինգերորդ, աջակցությունը ցուցաբերել ըստ կարիքի առանց գումարի վերադարձելիության պահանջի, հաշվի առնելով Արցախի ժողովրդի մեծ կորուստներն ու սոցիալական ծանրագույն վիճակը։ 10-րդ, ծրագիրն իրականացնել առանց խտրականության ու պարտադրանքի, անկախ բռնի տեղահանված անձանց քաղաքացիությունից ու աշխարհումից, Հայաստանի Հանրապետության օրենսդրությանն ու միջազգային մարդասիրական իրավունքի սկզբունքներին համապատասխան։ 11-րդ, առանց կրճատումների շարունակել բնակվարձի և կոմունալ ծախսերի համար ֆինանսական աջակցության գործող ծրագիրը, մինչև տվյալ ընտանիքին բնակարանով ապահովելը, ծրագրում ներառելով նաև 2020 թվականից տեղահանված անձանց։
Ծրագրում սահմանել 12 երրորդ։ Ծրագրում սահմանել առաջնահերթություններ եւ լրացուցիչ արտոնություններ զոհվածների եւ անհայտ կորածների ընտանիքներին, առաջին խմբի աշխման թամների ու բազմազավակ ընտանիքների համար 13 երրորդ։ Ծրագրում նախատեսել նաև համակարգային լուծումներ Արցախից բռնի տեղահանված անձանց եւ Հայաստանի հյուրընկալ բնակավայրերի բնակչության կայուն զբաղվածության ապահովման համար 14 երրորդ։ Ծրագրի նախագիծը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ իրավակիրառ պրակտիկայով նախատեսված կերպով դնել հանրային լայն ու մանրակրկիտ քննարկման եւ հաշվի առնել Արցախի ժողովրդի կարիքների ապահովման նախաձեռնության եւ Արցախի Հանրապետության պետական մարմինների մտահոգություններն ու առաջարկները։ Հանրային քննարկումները պետք է նպատակաուղված լինեն ծրագրի ներառականության, արդարացիության ու արդյունավետության ապահովմանը։ 15-րդ։ Ակնկալում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները երկշաբաթյա ժամկետում ներառական ու արդյունավետ քննարկումներ կսկսեն եւ հստակ դիրքորոշում կհայտնեն վերահիշյալ հարցերի շուրջ, որպեսզի հնարավոր լինի ավելի մանրամասն քննարկումների իրականացնել հետագա ելույթերի վերաբերյալ։ Մենք հետևողական ենք լինելու Արցախի ժողովրդի հավաքական իրավունքների պաշտպանության եւ կարիքների բավարարման հարցերում, կիրառելով օրինական բոլոր միջոցները այդ ճանապարհին եւ ձերս մնալով հայ ժողովրդին ու Հայաստանի Հանրապետությանը վնասացնող որևէ քայլից։ Սիրելի այլինակիցներ, ճիշտ է, մի քիչ շատ երկար է, բայց այլընտրանք չկա, այստեղ ամփոփվեց մեր բոլոր մտահոգությունները, հնչեցվեց առաջարկությունները, համամիտ եք սրան։ Հիմա ինչպես հայտարարությունում է նշված, երկշաբաթյա ժամկետ ենք մենք ակնկալում, որ երկշաբաթյա ժամկետում հստակ քննարկվի։ Հուսով ենք, մենք դեպի ակնկալում ենք իհարկե, ընդունելով ձեր բոլորի ներկայությունը այստեղ, ակնկալում ենք, որ բոլորդ աջակցում եք այս նախաձեռնող խմբին։ Ճիշտ եմ հասկացել։ Հետևաբար մենք իրավունք ենք վերապահում մեզ ձեր բոլորի անունից այս հայտարարությունը հանձնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, եւ ակնկալում ենք, որպեսզի հստակ քննարկվի, հաշվի կառվի այս ամենը, մենք նաեւ ակնկալում ենք, որ ձեր բոլորի անունից նախաձեռնող խմբի անդամներից եւս կմասնակցեն այդ քննարկումներին, այլապես մենք անդունդունելի ենք համարում առանց մեզ մեր ճակատագիրը լուծել։ Այո, ընթացքի մասին բարբերաբար տեղեկացնելու ենք։ Մենք կրկնում ենք, ակնկալում ենք կառուցողական, կոնստրուկտիվ մոտեցում եւ մեղմնավոր աշխատանք։ Հույսով եմ մեզ լսելու են եւ այս ընչեցրած հարցերին իրատեսական լուծումներ են տալու։ Շնորհակալություն։